Հռոմում երեկայացած մեծ 20-յակի գագաթնաժողովի շրջանակում Վաշինգտոնի և Անկարայի միջև արկալարվածության և ռազմավարական տարաձայնությունների ֆոնին է կայացել Բայդեն-Էրդողան հանդիպումը։ ԱՄՆ նախագահի վարչակազմի բարձրաստիճան ներկայացուցիչի խոսքով հանդիպմանը քննարկվել են Աֆղանստանում, Սիրիայում, Լիբիայում և Հարավային Կովկասում տիրող իրավիճակը։ Հանդիպումը մեծ նշանակություն ունի նախագահ Բայդենի համար, քանի որ հնարավորություն է տալիս որոշակի ազդանշաններ ուղարկել Թուրքիային այն մասին, թե ինչն է հանդիսանում ՆԱՏՕ-ի դաշնակցի ընդունելի վարքագից, իսկ ինչը ոչ։ Հայտարարել է Ռեյչել Էլեխուսը, ռազմավարական և միջազգային հետազոտությունների կենտրոնում Եվրոպայի, Ռուսաստանի և Եվրասիայի ծրագրի փոխտնօրենը։ Ավելի ուշ Էրդողանը գագաթնաժողովի արդյունքներով մամուլի ասուլիսում անդրադարձել է Հարավային Կովկասում 6-յակի պլատֆորմի ձևավորմանը, հայտարարելով, որ դրա շուրջ բանակցությունները շարունակվում են։ Էրդողանի խոսքով Իլհամ Ալիևն արդեն առաջարկ է արել Հայաստանին տարածաշրջանում խաղաղության հաստատման վերաբերյալ։ Վրաստանի կողմից որոշակի բացասական վերաբերմունք կա, բայց եթե այս բոլոր երկրները դրական մոտեցում ցուցաբերեն, ապա այդ հարթակը կստեղծվի և տարածաշրջանը կվերածվի խաղաղության հարթակի, ասել է Էրդողանը և հավելել, որ նման հարթակի ձևավորումը կնպաստի նաև Անկարայի և Երևանի միջև հարաբերությունների զարգացմանը։ Հռոմում 3+3-ի հեռանկարները քննարկել են նաև Սերգեյ Լավրովն ու Մևլութ Չաուշողլուն։ 3+3 մեխանիզմ ստեղծելու գաղափարն առաջարկել են Ադրբեջանի և Թուրքիայի նախագահները։ Դրան սատարում են Ռուսաստանը, Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի, Թուրքիայի, Իրանի ու Ռուսաստանի մասնակցությամբ։ Վրաստանը դեռևս դեմ է այս ձևաչափին և առաջարկում է նոր հարթակ՝ Վրաստան-Ադրբեջան-Հայաստան կազմով։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։